Միքայել Արությունյանն ուրա։ Փախած վիճակում։ Ինչի՞ ես փախել, եթե դու անմեղ ես, ինչի՞ ես փախել։ Կանգնի դատարանի առաջ, քո անմեղությունը ապահովի։ Հենց Միքայել Հարությունյանի ժամանակ էր իմ երեխին սպանել, ու ինքը թույլ չի տվել, որ բացահայտվի։ Իսկ ով է իր թույլ չտվողը։ Գևոր Կոստանյանը։ Գեներալ Հայկազ Բաղմանյանը։ Իսկ ուր է ինքը հիմա։ Ուր է, ինչի՞ Խաչատուրովի հետ միասին պատասխան չեն տալիս, ինչի՞ Օհանյանի հետ միասին պատասխան, սա էլ ոչ թե պատասխան է տալիս, կապիկությունը անցնելու է, անցնելու է։ Հիմա արդեն ոչինչ, իրանք իր ունեն իրանց ծրագրերը, այս դատա իրավական համակարգը, դատախազությունը ունի իրանց ծրագրերը, մենք էլ ես նոր տարում 20 թվին ունենանք մեր ծրագրերը, մենք էլ մեր ձևով կլուծենք մեր երեխեքի վրեժխնդրությունը, մեր երեխեքի արյունը հենց ունես չի գնալու։ Իրանք այո, իրանք ուզում են վենդետա, ուրեմն կլինի, արդեն մենք էլ ենք դենց գնալու։